Սիրելիս, թող մեր անձը միշտ լինի կաթից կտրվածի պես։ Наша душа должна быть как всегда как отнята от груди։ Որ մենք այդպես զգանք։ Чтобы мы именно так чувствовали։ Ոչ մի բանով չտարվենք։ Ничем не увлекались. Բացի այն, որ տիրոջից ստանանք այն ամենը, ինչ որ մեզ պետք է։ Разве только тем, чтобы получать от Бога то, что нам нужно. Այդ կաթը, որ կերակրում է մեզ։ Это молоко, которое кормит нас. Գիտեք, Աստվածաշունչը պարզ է խոսում ամեն ինչ։ Библия ясно говорит обо всем. Чи համեմատում ուրիշ բանի հետ։ Он не сравнивает с чем-то другим. Նա համեմատում է կաթից կտրվածի հետ։ Он сравнивает как отнятый от груди. Եվ ես դա եմ համարում փափակ դեպի Աստծո։ И я это считаю жаждой по Богу. Ինչպես երեխան ոչ մի հետաքրքրություն չունի բացի իր մամայի կաթը։ Как дитя, у которого нет никакого увлечения, как только материнское молоко. Եվ այլ բոլոր գիրքերը, բոլոր իր խժոցը միայն մամայի կաթին է ուղված։ И все свои страсти, все свои крики направлены к молоке матери. Նա ոչինչ չի հետաքրքրում, ոչ papan, ոչ է ուրիշ կերակուրները։ Его не интересует ни отец, ни другая пища. Նրան հետաքրքրում է մամայի կաթը։ Его интересует материнское молоко. Ուզում եմ քեզ ասեմ։ Хочу тебе сказать. Աստված ուզում է, որ մենք կաթից կտրվածների պես լինենք։